7500 կիլոմետրից ավելի։ Սինգապուրում փորձում են հասկանալ, թե ուր է մեկնել իրենց վարչապետը։ Հայերին այնտեղ լավ գիտեն, Հայաստանը ոչ։ Լի Սիեն Լունը Հայաստանում է պաշտոնական այցով, սա Սինգապուրի գործող վարչապետի առաջին այցն է Հայաստան։ Ուղիղ 10 տարի առաջ 2009-ին դարձել սեպտեմբերին Հայաստանում էր նրա հայրը, Սինգապուրի հիմնադիր վարչապետ Լի Կուան Յուն։ That visit was a milestone. Այդ այցը նշանակալի իրադարձություն էր մեր հարաբերություններում։ Հայոց վեհապարի հետ նրա հանդիպման լուսանկարը առայսօր փակցված է Սինգապուրի հայկական եկեղեցու պատին։ Even hangs in the Armenian church in Singapore. 55 տարեկան Սինգապուրում մյուս տարի նշելու են հայկական եկեղեցու 185 ամյակը։ Սինգապուրում առաջին անգամ կանցկացվեն Հայաստանի օրեր։ Այնտեղ ապրում է մի քանի տասնյակ հայ, բայց հայերն են ստեղծել երկրի խորհրդանիշ ծաղիկը, առաջին թերթը, առաջին հյուրանոցը։ Փոքրիկ, բայց աշխույժ հայկական համայնք կա Սինգապուրում, կա նաև հայկական փողոց, հայկական եկեղեցին էլ ամենահինն է և պահպանվում է որպես ազգային հուշարձան։ Լի Սիեն Լունը Հայաստանում կարևոր փաստաթղթեր է ստորագրելու, մասնակցելու է ԵԱՏՄ ղեկավարների հանդիպմանը։ Սինգապուրի հետ Եվրասիական տնտեսական միության և նրա անդամ պետությունները կստորագրեն համապարփակ տնտեսական համագործակցության մասին շրջանակային համաձայնագիր և ազատ առևտրի մասին համաձայնագիր։ Բացի այդ, Հայաստանի և Սինգապուրի միջև ստորագրվելու է ծառայությունների, առևտրի և ներդրումների մասին երկկողմ համաձայնագիր։ Հուսով եմ այն կխթանի ԵԱՏՄ-ի և Սինգապուրի կապերը, ուղի կհարթի ազատ առևտրի համաձայնագրի համար ԵԱՏՄ-ի և ԱՍԵԱՆ-ի միջև։ Սինգապուրի վարչապետն այցելել է ծիծեռնակաբերդ, ծաղկեպսակ է տեղադրել շրջել թանգարանում։ Հայաստանի և Սինգապուրի վարչապետների տիկնայք այցելել են Մեգերյան Կարպետ Գորգերի գործարան։ Լի Սիեն Լունը եղել է նաև Էջմիածնում հանդիպել ամենայն հայոց կաթողիկոսի հետ։ Հայաստանն էլ Թվիթերում ներկայացրել է հյուրանոցի իր համարից արված տեսանյութով։ Դավիթ Սարգսյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։